2019 թվականի սեպտեմբերի 29-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում է ստացվել, որ իրենց մոտ զանգահարել է անհայտ քաղաքացի եւ հայտնել, որ Երևան քաղաքի Ռուբինյանց 19-րդ շենքի մոտ իր ամուսնուն դանակահարել են։ Նույն օրը Միքայելյան վիրաբուժության ինստիտուտից հաղորդում է ստացվել, որ կտրած ծակածվեր քաղաքորոշմամբ իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել Սանասար Մհերյանը։ Հետաքրքիր էր այն հանգամանքը, որ Մհերյանը համայնքապետարանի աշխատակից էր եւ երեկոյան նրան դուրս հրավիրած անձը նշել էր, որ փաստաթղթերի հետ կապված հարցեր ունի քննարկելու տուժողի հետ։ Մինչ հնարավոր բոլոր վարկածներն ուսումնասիրվում էին, տղամարդը հիվանդանոցում մահացավ։ Սպանության համար առաջին դրդապատճառը համարվում էր մասնագիտական գործունեության հետ կապված հարցերը, սակայն հետագայում պետք է առաջ քաշվեր մեկ այլ վարկած։ Տարիներ առաջ վիճաբանության հիմքով տեղի ունեցած վրեժխնդրությունը։ Քրեական քրոնիկոն հարևանների մասնակցությամբ։ Մանրամասներ է ներկայացնում մեր խմբագրություն դիմաց փաստաբան Ինգա Ավագյանը։ Դեպքը տեղի է ունեցել 2019 թվականի սեպտեմբերի 29-ին։ Երևանյան սովորական երեկոներից էր։ Մհերյանը տանն էր, երբ նրա հեռախոսահամարին զանգահարել է հարևան շենքում ապրող Թովմասյանը։ Հեռախոսազանգը ճակատագրական է եղել նրա համար։ Մհերյանի կինը տեսնելով, որ ամուսնուն զանգահարում են անծանոթ հեռախոսահամարից, ամուսնուն չի արթնացրել։ Տիկին Ռուզաննան պատմում է, որ հեռախոսազանգը անպատասխան մնալու չանցած ժամը 23:20-ի սահմաններում իրենց տան դուռը ուժեղ թակել են։ Սկեսրերի հետ միասին մոտեցել են դռանը, բացել են եւ տեսել միայնակ կանգնած կողքի շենքի բնակիչ Արման Թովմասյանին։ Նշել է, որ քանի որ իրեն անհրաժեշտ է շտապ տեղեկանք վերցնել համատիրությունից, խնդրում է, որպեսզի Սանասար Մհերյանին արթնացնեն, կարողանա վերցնել իր համապատասխան տեղեկանքը։ Գնացի ննջասենյակ, որ զարթնացնեմ, ինքը զարթնել էր, թե ով է, ասեցի, ինչի համար, ինքը տենց արագ, անգամ հեռախոսը չվերցրեց, անգամ իր մենակ սպորտային համազգեստը հագավ, որ սկսեց վրեն ու դուրս եկավ։ Մոտ 5-10 րոպե անց կրծքավանդակից առնահոսելով Մհերյանը վերադարձել է։ Ընտանիքի անդամները խուճապի են մատնվել։ Դռան անսովորական բացումից ինքը ուրիշ ձև էր բացվում դուռը, ինքն զոր կասկածեց այսով էր դուռը։ Եկա տեսա ինքը արդեն սաղ արում, ուղղակի հարցրեցի ով է ու ինչի համար։ Պատասխանը դե ստացա ով է ու չգիտեմ։ Մհերյանը կնոջն ասել է, որ շտապ օգնություն եւ ոստիկանություն զանգահարի։ Փախեցա ես ավելի ճիշտ իրան ես ինքս տանեի հիվանդանոց, որտեվ չգիտեի ինչ էր կատարվում այդ բան, անգամ վերքը չէի կարում տեսնեի որտե է։ Հասցրել ենք հիվանդանոց 5 ժամ տևեց վիրահատություն, սակավարություններ, պարզվեց, որ համ գլխավոր աորտան էր, համ թոքն էր վնասված։ Չեմ տեսել դրանից առաջ չեմ խոսել իր հետ, որ իմանամ պատճառը կամ ինչն է, ինչ չի։ Սանասար Մհերյանին հիվանդանոց են տեղափոխում, ժամեր անց մահանում է։ Նրա մահը վրա է հասել սուր ծակող գործիքի ներգործության հետևանքով։ Դրանքը սրկեց ամեն ինչից։ Իմ ընտանիքը կիսատ մնաց։ Նման մարդիկ ուղղակի պետք է խիստ պատասխանատվություն զգան ու Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Արման Թովմասյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի մի քանի կետերով։ Կատարված նախաքննության ընթացքում պարզվել են բազմաթիվ մանրամասներ։ Հիմնական դրդապատճառը մասնագիտական գործունեությունն է։ Սակայն քննության ընթացքում պարզվեց, որ կողմերը նախկինում խնդիրներ են ունեցել եւ դեպքի օրը դրսում Թովմասյանը վերհիշել է իր հասցեին հնչած վիրավորանքներն ու հաշիվ պահանջել։ Սեպտեմբերի 2-ին 2019 թվականի Արման Թովմասյանը լսում է, որ տուժողը իր մասին հեռախոսազրույցի ընթացքում վատ է արտահայտվում, օգտագործում է նրա անունը, այսինքն իդենտիֆիկ հնարավորություն է ստեղծվում այդտեղ, մեղադրյալը հասկանում է, որ խոսքը իր մասին է, զայրանում է, ընկնում է շատ ավելի հոգեցունց վիճակի մեջ, կորցնում է տիրապետումը եւ ըստ իր հայտնած տեղեկության ձեռք է բերում այդ դանակը, հետո վերադառնում է եւ արդեն նույն օրը ժամը 23:30-ի սահմաններում նրան մանրական վնասված պատճառելու դիտավորությամբ մեկ անգամ ձախ ուսագոտու հատվածում
դանակով վնասվածք է պատճառում։ Մեզ հաջողվեց պարզել Թովմասյանի ով լինելը։ Նա ամուսնալուծված էր, չէր աշխատում 2016 թվականից անձի եւ վարքի օրգանական խանգարում փսիխոտիկ ախտանիշներ ախտորոշմամբ հաշվառված է Ավան հոգեբուժական կլինիկայում։ Սանասար Մեհերյանն էլ հանդիսանում էր Սևան համատիրության նախագահը։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն հարևան շենքերում ապրող տղաները գործնականից զատ շփման այլ ուղիներ չեն ունեցել։ Ֆիզիոլոգիական աֆեկտը հոգեպես առողջ յուրաքանչյուր մարդուն հատուկ հանկարծակիորեն առաջացող եւ արագ ընթացող հոգեկան խիստ հուզմունքի վիճակ է, որը չի զրկում մարդուն իր գործողությունները գիտակցելու եւ դրանք ղեկավարելու ունակությունից, իսկ պաթոլոգիական աֆեկտը մարդու գիտակցությունը խորապես մթագնող հոգեկան հիվանդություն է, որի հետևանքով նա կորցնում է իր գործողությունների համար իրեն հաշիվ տալու կամ դրանք ղեկավարելու ընդունակությունը։ Հետևաբար, եթե ֆիզիոլոգիական աֆեկտի ժամանակ մարդը համարվում է մեղսունակ, ապա պաթոլոգիականի դեպքում նա դառնում է անմեղսունակ, ինչն էլ բացառում է նրան քրեական պատասխանատվության ենթարկելու հնարավորությունը։ Եվ ուրեմն, ներկայացված դեպքով նախաքննության ընթացքում նշանակված փորձաքննությունը պետք է գար հաստատելու, որ հոգեբուժարանից օրեր առաջ դուրս գրված ճակերտավոր հանցագործն անմեղսունակ է։ Սովորաբար անմեղսունակ անձիկ ենթարկվում են հարկադիր բուժման, իսկ տուժող կողմն էլ երկար տարիներ տառապում այն մտքից, թե ինչու հենց իրենց հետ պետք է այս դեպքը կատարվեր, եւ թե ինչու չկան հստակ մեխանիզմներ հոգեկան հիվանդություն ունեցող անձանց կողմից հնարավոր վտանգները կանխելու համար։ Վստահ եմ, հոգեբուժները կասեն դուրսգրման պահին վիճակը կայուն էր, սակայն ես էլ կավելացնեմ, որ այս տաղավարից բազմաթիվ դեպքեր եմ ներկայացրել, երբ դուրս գրվելուց ժամեր կամ օրեր անց անձը հոգեկան խանգարում ունեցողից դարձել է հանցագործ, իսկ փորձաքննությունից անմիջապես հետո կրկին բնորոշվել որպես հոգեկան խանգարում ունեցող եւ գործողությունների վտանգավորությունը չհասկացող անձ։ Այս ոլորտում համակարգային խնդիրները բազմաթիվ են։ Ինչու տեղի ունեցավ այս սպանությունը, ինչպես էր հնարավոր կանխել այն, ինչ իրավական բացեր ունենք համակարգում եւ ինչպես ենք պատրաստվում առկա բացերը լրացնել։ Հարցեր, որոնց պատասխանները փորձել է գտնել իմ գործընկեր Տիգրանուհի Հարությունյանը։ Նախաքննության ընթացքում նշանակվել է ստացիոնար դատահոգեբուժական, դատահոգեբանական համալիր փորձաքննություններ, որոնց եզրակացության համաձայն իրեն մեղսագրվող արարքի նկատմամբ Արման Թովմասյանը ճանաչվել է անմեղսունակ։ Փորձագետի եզրակացության համաձայն, ինչպես իրավախախտումը կատարելիս 2019 թվականի սեպտեմբերի 29-ին, այնպես էլ փորձաքննության ժամանակ նա չէր կարող եւ չի գիտակցում իր գործողությունների վտանգավորությունն ու բնույթը եւ չի կարող ղեկավարել իր կատարած արարքները։ Անմեղսունակ անձի հետ գործ ունենք, որի գործողությունները իհարկե մեկնաբանել կամ դրանց մեջ տրամաբանություն փնտրելը իրատեսական չէ, որտեղ անձը տառապում է հոգեկան հիվանդությամբ։ Տուժող կողմը մի մտավախություն ունի, որ եթե անմեղսունակ անձը հայտնվի ազատության մեջ, դա կարող է նոր հանցագործությունների պատճառ հանդիսանալ։ Անդադար պաշտպանական կողմը տանում է առայն, որ վերջինս արդեն գտնում է լավ իրավիճակում եւ հնարավոր է, որպեսզի վերջինս հոգեբուժական կենտրոնից տեղափոխեն բնակության վայր, սակայն գտնում ենք, որ ինչպես գործով մեր ունեցած ձեռքբերված ապացույցների համատեքստում, այնպես էլ Արման Թովմասյանի նախկինում, ինչպես նաեւ ներկայիս իր հոգեկան վիճակը, նկատի ունենալով այն հանգամանքը, որ տուժողը շարունակում է բնակվել նույն բնակարանում, իսկ Արման Թովմասյանը հանդիսանում է վերջինիս հարևանը, ուստի նման իրավիճակում այստեղ նաև վտանգ կա կանխատեսելու, որ հնարավոր է Թովմասյանը ազատության մեջ գտնվելու պայմաններում արդեն իսկ դա իրական վտանգ սպառնա նաև տուժողի ընտանիքին։ Մեղադրվող կողմի պաշտպանը հերքեց այն տեսակետը, որ իրենք ցանկանում են Արման Թովմասյանին տեղափոխել իր բնակության վայր։ Դուսկրման նախատեսում չի կարող լինել, որովհետև դատարանի որոշմամբ նրա նկատմամբ կիրառված է անվտանգության միջոց այս պահին։ Ավելին, Դատալեքս դատական տեղեկատվական համակարգից տեղեկացանք, որ մեղադրյալի պաշտպան Մարինե Ֆարմանյանը միջնորդություն է ներկայացրել դատարան դատահոգեբուժական լրացուցիչ փորձաքննություն կատարելու համար, իսկ դատարանը օրեր առաջ բավարարել է այդ միջնորդությունը։ Սակայն այս պահին պետք է ուշադրություն դարձնել մեկ այլ վտանգավոր գործընթացի վրա։ 2019 թվականին տեղի ունեցած սպանության դեպքից հաշված օրեր առաջ էին Թովմասյանին դուրս գրել հոգեկան առողջության կենտրոնից։ Ժամկետը լրանալու հիմնավորմամբ, նշում է նրա պաշտպանը։ Անմեղսունակ անձը հոգեբուժական հիվանդանոցից դուրս է գրվել եւ հետո օրեր անց այդ արարքը կատարել է։ Ըստ Թովմասյանի պարզաբանման, նա նույնիսկ իր ցուցմունքում էր այդպես առանձին նշել, որ իրեն հոգեբուժական հիվանդանոցից ուղղակի վռնդել էին, իր ժամկետը չլրացած, մինչև դեպքը, երբ որ նա
ուրեմն գտնվել է այդ հաստատությունում։ Թե ինչու Թովմասյանին դուրս գրեցին հոգեկան առողջության կենտրոնից, փորձեցինք պարզել Ավան հոգեկան առողջության կենտրոնի տնօրեն Արեգա Հակոբյանից։ Վերջինս նշեց, որ իրավասու չէ մասնավոր դեպքով տեղեկատվություն տրամադրել եւ ներկայացրեց հոգեկան առողջության կենտրոնից դուրս գրման ընթացակարգը։ Հիվանդանոցային պայմաններում բուժման նպատակով երբ անձը ընդունում է հոգեբուժական կազմակերպություն, այդ բուժման նպատակը նա է, որ սուր վիճակից հիվանդին հանել, այսինքն հիվանդության սուր սրացման փուլից, նա պետք է դուրս գա բուժման արդյունքում եւ հետագա բուժումը արդեն նա պետք է շարունակի արտահիվանդանոցային պայմաններում։ Արտահիվանդանոցային պայմաններում բուժումը լինում է կամ հարկադրաբար կամ հոժարական։ Հարկադրաբար միայն դատարանի որոշմամբ է լինում, իսկ հոժարական անձը օր է նշանակվում տեղամասային հոգեբուժի կողմից եւ նա ներկայանում է, վիճակը գնահատվում է եւ տեղորայքը շտկվում է կամ նույնն է թողվում, մի խոսքով պահպանողական բուժում է ստանում։ Այսինքն հիվանդը հոգեբուժական կազմակերպությունից դուրս է գրվում հոգեկան վիճակը կայունանալու դեպքում, բայց եթե նա հետագա բուժումը չշարունակի, մի օր հետո էլ կարող է նրա վիճակը նորից սրվի։ Հոգեբուժարան այսօր չի ընդունում, որ դուրս գրման համար կան հստակ սահմանված ժամկետներ, սակայն մեզ դիմաց քաղաքացիները նշում են, որ նրանց բազմիցս ասվել է. եկեք ձեր հարազատին տուն տարեք, ժամկետը լրացել է։ Սա այն դեպքն է, որն ուղղակի հայլային արտացոլանքով ցույց է տալիս, թե ինչպիսի խնդիրներ եւ հետևանքներ է առաջացնում մեր երկրում անմեղսունակների մասով բժշկական օգնության բացակայությունը, նշում է Մարինե Ֆարմանյանը։ Ի հակադրումը շրջանառվող այն վարկածի, որ Թովմասյանին դուրս են գրել ժամկետը լրանալու պատճառով, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից տեղեկացնում է, որ հոգեկան առողջության կենտրոնում հայտնված քաղաքացիների դուրս գրման հետ կապված չկան հստակ սահմանված ժամկետներ։ Ավելին, բուժման համար ժամկետներ չեն սահմանվում։ Ժամկետը գնահատվում է ըստ պացիենտի առողջական վիճակի դինամիկայի։ Եթե պացիենտը առողջացել է, կարող է 6 ամիս հետո, կարող է 1 օր հետո, 2 օր հետո ժամկետի սահմանափակում որպես այդպեսին չունի բժշկական տեսանկյունից։ Իրավական տեսանկյունից նույնպես ժամկետ չի սահմանված։ Իրավական տեսանկյունից սահմանված է 6 ամսյա ժամկետ, առնվազն 6 ամսյա ժամկետ հսկողության համար։ Այսինքն բժիշկները պարտավոր են 6 ամիս հետո, ամենաուշը 6 ամիս հետո, բժշկական զննության ենթարկել պացիենտին եւ քննարկել, արդյոք պացիենտը հարկադիր բուժման անհրաժեշտություն ունի շարունակելու եւ որ տեսակով, եւ եթե չունի, ապա դրա համար տալ հիմնավորումներ։ Արկա խնդիրները այսքանով չեն սահմանափակվում։ Մեր երկրում անմեղսունակ անձանց նկատմամբ իրականացվող բժշկական գործառույթների եւ իրավական գործընթացների հետ կապված լուրջ խնդիրներ ունեն։ Բազմիցս մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներում մենք կհանդիպենք այդ փաստագրված խնդիրները, երբ որ ուրեմն հոգեբուժական կազմակերպությունները եւ ուրեմն դրան հարող իրավական գործընթացները ուղղակիորեն խախտում են անմեղսունակ անձանց իրավունքները։ Ես որպեսզի հիմա այդ զեկույցներում ամրագրված խնդիրների մասին չկրկնեմ, ուղղակիորեն նշեմ, որ հենց իմ պաշտպանյալի պարագայում մենք այդ խախտումն արդեն իսկ արձանագրել ենք։ Մի քանի փաստեր արձանագրենք։ 2019 թվականին Արման Թովմասյանը հայտնվել է Ավան հոգեկան առողջության կենտրոնում։ Դուրս գրվելուց օրեր անց դանակահարել է հարևանին, որի հետևանքով վերջինս մահացել է։ Ով է պատասխանատվություն կրելու այս պարագայում։ Հոգեբուժարանի աշխատակիցը, տղայի խնամակալը, թե առհասարակ օրենքով պատասխանատվության բեռ ընկած է միայն արարքը կատարողի ուսերին։ Որևէ մեկը բացի անձից պատասխանատվություն չի կրում, եթե իհարկե խախտում չի եղել, որևէ օրենսդրական խախտում կամ օրենսդրական բաց չկա։ Հոգեկան առողջության կենտրոնից դուրս գրվելուց հետո էլ հոգեբուժի եւ բժիշկների հսկողությունը պացիենտների նկատմամբ կատարվում է պարբերաբար։ Պացիենտս նշանակված ռեժիմի պետք է այցելի հոգեբուժին, ստանա դեղորայքային բուժումը կամ գտնվի պարբերաբար հսկողության տակ։ Դրանցով պայմանավորված հոգեբուժները գնահատում են պացիենտի վարքը, սոցիումում ինտեգրվելու հնարավորությունները։ Միջազգային պրակտիկայում կա մի շատ կարևոր կետ, որի համաձայն եթե պացիենտը չի գնում բժշկի մոտ եւ հետեւաբար իր հոգեկան վիճակը կայուն պահելու համար նշանակված դեղորայքը չի ընդունում, ապա բժիշկները իրավասու են դիմել ոստիկանություն եւ հայտնել այդ մասին։ Չէ՞ որ դեղորայքի չընդունումը կարող է հանգեցնել հոգեկան վիճակի վատթարացման եւ տվյալ անձը հասարակության համար կարող է վտանգ ներկայացնել։ Իսկ մեզանում հոգեբուժը նույնիսկ տեսնում է, որ պացիենտը չի հաճախում, խախտում է գրաֆիկը, դեղերը չի ստանում, որ եթե նշանակել էր, որ երկարատև պետք է ստանա դեղորայք, բայց պացիենտը չի ստանում այդ դեղորայքը,
այլ մեխանիզմ հոգեբուժի կողմից հսկողության կամ հոգեբուժական հաստատության դիմել ոստիկանություն, գնել տարածքային ոստիկանություն կամ դատախազություն գործող, հա, այդ գործի վերաբերյալ որևէ օրենսդրական կարգավորում չունենք դեռևս, որ այդ մտահոգությունը պացիենտների նկատմամբ հսկողություն սահմանելու, հա, որպես բերման ենթարկելու, եթե անձը չի բուժում եւ մտահոգությունը, որ անձի վերաբերյալ հոգեբուժը կարող է ունենալ, նրան բերման ենթարկելու կամ բնակության վայրը լքելու վերաբերյալ կունենա համապատասխան, այսպես ոստիկանություն դիմելու հնարավորություն։ Սանասար Մեհերյանի մահվանից հետո կատարվածի մասին խոսելիս բոլորի մտքերում եւ խոսքերում կարմիր թելի նման մի կետ էր անցնում։ Ինչու Արման Թովմասյանին դուրս գրեցին հոգեկան առողջության կենտրոնից, եթե նա չէր գտնվում հոգեկան կայուն վիճակում։ Չէ՞ որ ազատության մեջ հայտնվելուց օրեր անց նա դանակահարեց Սանասար Մեհերյանին։ Դանակահարություն, որը պատճառ դարձավ Մեհերյանների ընտանիքի մի մեծ ողբերգության։ Դժվար է։ Ակինքը պետք է խիստ պատիժ կրի։ Շատ խիստ, ամենախիստ պատիժը պետք է կրեն այն մարդիկ, որ մարդու կյանք են խլում։ Նրանք իրավունք չունեն հասարակության մեջ գտնվելու։ Դատական քննությունը ձգձգվում է։ Արման Թովմասյանը անմեղսունակ անձ է։ Նրա փաստաբանը նշում է, որ Արմանը որոշ ժամանակ գտնվել է հոգեկան լավ վիճակում եւ պատրաստ է եղել դատարանի առաջ կանգնելու։ Գործի քննության ձգձգումների արդյունքում նրա հոգեկան վիճակը կրկին վատթարացել է։ Մենք որպես նրա հետ շփվող անձինք տեսել էինք, որ նա դարձել է ավելի հավասարակշիռ, նրա խոսքը դարձել է կազմակերպված, մտքերը շարադրում է սահուն, բայց դատարանում գործի ձգձգման պատճառով Արման Թովմասյանը նորից հայտնվել է վատ հոգեվիճակում, նրա վիճակը սրացել է եւ այստեղ մենք գործ ունենք նաեւ դատարանի կողմից արդարադատության իրականացման շղարշի տակ մարդու իրավունքների խախտման հետ։ Իրական այս գործը կշարունակի մնալ մեր ուշադրության կենտրոնում, իսկ թե ինչ որոշում կկայացնի դատարանը, կներկայացնենք հաջորդ եթերների ընթացքում։